հասկանա։ Armenoyan քանի տարեկան եք դուք։ 30 ձեր 6-րդ երեխան։ Քանի տղա ունեք, քանի աղջիկ։ 3 տղա, 1 աղջիկ։ Այ ինչպիսին են ձեր պայմանները սոցիալական։ Սովորական էլի, բոլայ վրա։ Աշխատանք ունեք։ Չէ։ Ոչ դուք եք աշխատում, ոչ ձեր ամուսինը։ Ոչ։ Ինչ աշխատանք գեղի։ Գեղտեղ աշխատանք չկա։ Ձիթանքովից եք ասացի։ Բազմազավագությունը մեր երկրում իրականում խրախուսվում է։ Դուք գոհ եք։ Ոչ մի բանով էլ ենք չեն աջակցում։ Բացի երեխեքի նպաստից։ Ինչ ինձ ձևով եք տեսնում աջակցությունը։ Աշխատատեղ ստեղծեն կամ աշխատանքի տեղավորեն ձեր ամուսնուն, ձեզ, չգիտեմ։ Ինչ թե աշխատանք ելնի, թե դուք ասենք ինչ որ մի բանով օգնեն վերջը, ասենք 6 երեխայի արդեն։ Տան պայմաններն էլ ասենք այդպես չի, որ սաղսենք սարքված ելնի բանիկով, բանով։ Այս չունենք։ Ձեր մեծ ավագը քանի տարեկան է։ 10 տարեկան է։ Ինչ կա նպաստ եք ստանում։ 50,000, 5 երեխին 50,000 եմ ստացել։ Հիմա 5,000 էլ էս երեխին պիտի ավելանա ու վերջ։ Իսկ ընդա շատ քիչ է ցես։ Հա, քիչ է, բա ինչ է։ Եթե 50,000-ով վեց երեխա կպայվի։ Իսկ օգնող։ Չէ, օգնողներ չունենք։ Մեծ տատիկ ունենք 87 տարեկան։ Իսուր կեսրարին ոչ մեկ աշխատանք չունեն։ Այսօր շատեր հրաժարվում են շատ երեխաներ ունենալուց, իրենց ինչ խորհուրդ կդակ։ Չգիտեմ, ես դե ես երեխին բացարձակ անելու դեմ եմ, չեմ ուզում անեմ, դե որ եղել ա բերել եմ, ուրիշների խոր չեմ կարել երաշխավորեմ։ Այսքան ձեր միակ խնդրանք պահանջն այն է, որ ինչ-որ մի բանով օգնել է, որ կարելի գերեզեկին պահենք։ 4 երեխեն դպրոցական են արդեն, դպրոց են գնում։ Անունը ձեր փոքրիկի արդեն։ Արամ։ Արամ, ում անունն եք դրել։ Թե դուք ինքներդ։ Անունը, հա, ընտրած անունն էլի։ Բարսեղ։